Տոլեգանս թող ավելացնի։ Ես նայել եմ կամավոր ատեստավորման թեստերը, խնդիրները, ծավալը եւ գտնում եմ, որ հարցերը կազմել են կրթությունից հեռու մարդիկ, որ այդ հարցերը չի կարող տեղավորվել 3 ժամվա մեջ, որտեղ տեղադրված է կարծեմ թե 15-16 խնդիր ու հարցեր տարբեր բարդության, որը 3 ժամվա մեջ չի կարող տեղավորվել։ Մենք ինքներս ուսուցիչները թեմատիկ գրավոր կազմելիս հաշվի ենք առնում, որ երեխան տեղավորվի 45 րոպեի մեջ, եւ եթե նույնիսկ մի երեխա տեղավորվում է, ուրեմն հարցերը ճիշտ են կազմած։ Բայց կամավորը այդ 3 ժամի մեջ չի տեղավորվում, եւ հարցերը կարծես կազմված են այնպես, որ դուրս են ծրագրային նյութից, հանկարծակի է գալիս ուսուցիչը անմիջապես սկսվելուց հետո, կամավոր ատեստացիայի սկսվելուց հետո անմիջապես հանկարծակի է գալիս ուսուցիչը, որտեղ թեստերը ընտրված են թեմաներից դուրս։ Ամենազգալ նկատեք ձեր Ավագյան Արմինը ինչ